Բարև ձեզ, Տիկին Անթարանյան. Ողջույն. Ինչ տպավորություններով եք այսօր եկել այսօրվա կազմակերպած միջոցառմանը? Ճիշտ ասած, անհամբեր սպասել եմ դեռևս երեկվանից, որ գամ մեր հյուրերին լսեմ, հասկանամ. Տպավորություններս հիանալի է. Բարձր մակարդակի կազմակերպած միջոցառում է եւ մեր հյուրերի ստացանք բոլոր հարցերի պատասխանը, կարելի այդպես ասել, մեր հարցերի պատասխանները, որոնք որ հուզում են, որոնք որ ապագայի համար շատ կարևոր է հենց մեր հայ ժողովրդի։ Ես կարծում եմ, որ տրամաբանական ավարտին Ռուսաստանի պատերազմական գործողությունների տրամաբանական ավարտի հետ մեզ մոտ է, մեր երկրում է որոշակի լավը փոփոխություններ տեղի կունենան։ Իսկ ինչպես եք վերաբերվում այն մարդկանց, ովքեր կանգնած են Ուկրաինայի կողքին? Դա թույլտվություն է, դա դավաճանություն է, մեկ անգամ հերթական անգամ մեր ժողովրդի նկատմամբ եւ ընդհանրապես մեր դարավոր հարևանի բարեկամի այս պարագայում Ռուսաստանի նկատմամբ, իսկ ոչ մանուկ պարզապես մեր ժողովրդին սթափ դատել ամեն ինչ, չի կարելի տրվել էմոցիաներին, չի կարելի լինել այդքան ոչ ողջամի, չի կարելի լինել այդքան կարճատես, բավական է, բավ է, արդեն հոգնել։ Շնորհակալություն։ Խնդրեմ։